Ամենտարի նոյեմբերի վերջին 5-7 օրը ԱՄՆ-ում նշում են գոհաբանության տոնը, որպես լավ բերքի ու հաջողության խորհրդանիշ։ Գոհաբանության հաջորդ օրը, որն այստեղ անվանում են Սև Ուրբաթ, ամենևին էլ կապ չունի սև գույնի կամ դժբախտության հետ։ Դա պարզապես այն օրն է, երբ հատկապես մեծ խանութներն առաջարկում են իրենց ապրանքները շատ մեծ զեղչերով։ Ու չնայած Սև Ուրբաթը աշխատանքային օր է, շատերն են ազատ օր վերցնում էժան գնումների իրենց խոսքերով ասած հաճույքը վայելելու համար։ Ամերիկացիների 81%-ը ասել է, թե այս տարի ավելի քիչ գնումներ են կատարելու, և այդ պատճառով զեղչերը այս տարի ավելի մեծ են, ավելի մեծաթիվ գնորդների գրավելու համար։ Սպասվում է, որ միայն մեկ օրում գնորդները կծախսեն $450 միլիարդ ԱՄՆ-ում։ Գոհաբանության օրը ամերիկացիները նախընտրում են անցկացնել հարազատների շրջապատում, ու քանի որ նրանց ընտանիքները աշխատանքի բերումով սովորաբար ծրված են տարբեր նահանգներում, այս օրերին սկսվում է ավտո երկաթուղային ու հատկապես օդային մեծ երթևեկություն։ Այս տարի երթևեկության համար կա մի մեծ խոչընդոտ՝ եղանակային վատ պայմանները։ Հյուսիսային Դակոտա նահանգում մայթերը վերածվել են սառցադաշտի, Միսիրիում ցրտին են միացել պտտահողմը, հորդառատանձրևն ու ուժեղ քամին։ Կալիֆոռնիայում, որտեղ փոթորիկներն արդեն ավարտվել են, սկսվել է սառնամանիքը, իսկ սառնամանիք Կալիֆոռնիայում նշանակում է զրոյից ցածր, եթե նույնիսկ ցածր է մեկ աստիճանով։ Տոնական տրամադրություն ամերիկացիները զգում են նույնիսկ օվկիանոսից այն կողմ, նույնիսկ այնտեղ, որտեղ պատերազմ է, ասենք Իրաքում կամ Աֆղանստանում։ Օրինակ Պակիստանի հետ սահմանի վրա ամերիկացի զինվորականները, չնայած զբաղված են Թալիբանի կասկածյալ զինյալներին հայտնաբերելու գործով, մյուսները վայելում են տոնական կերակուրը, սպասելով սահմանային գոտուց իրենց ընկերների վերադարձին, իսկ օրվա հերոսը իհարկե խոհարարն է, ավանդական հնդկահավի իր ճաշատեսակներով։